Օգոստոսի 27-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության մեծ թվով ծառայողներ ժամանել են Արագածոտնի մարզի Օշական գյուղ։ Շամշյան կոմի տեղեկություններով օգոստոսի 26-ին Աշտարակ քաղաքում հայտնի Նվոյին պատկանող Վայն Քորներ աշտարակում տեղի ունեցել Հայատ պրոյեկտի համերգը, որին ներկա եղել նաև Արագածոտնի մարզպետ Սերգեյ Մովսիսյանը։ Ներկայի եղել նաև օրենքով գող Օշականցի Գևորիկի եղբոր որդի Աբուլիկը, ով այդ ժամանակ վիճաբանության մեջ է մտել մարզպետի հետ, որը հետո վերածվել է քաշքշուկի։ Եվ ահա, քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները դրա համար այցելել են Արագածոտնի մարզի Օշական գյուղ։ Կայքի տեղեկություններով համերգի ավարտից հետո Օշականցի Գևորիկի եղբոր որդի Աբուլիկը, ով եղել է մի քանի անձանց հետ, պատվիրել է երգ «Ոտ կակայա դոլյա վարավսկայա» և մարսպետը ընդդիմացել է ասելով «Մենք այստեղ դուք ինչ-որ գողական երգ ես պատվիրում, ես կգնամ, նոր դու քո երգը կպատվիրես»։ Դա դուրս եկել Օշականցի Գևորիկի եղբոր որդուն Աբուլիկին և սկսվել է լեզվակռիվ, քաշքշոց, անգամ փոխադարձաբար հարվածներ են հասցրել միմյանց։